Բաքուն ցնծության մեջ է, իրար հերթ չտալով ադրբեջանական լրատվական կայքերն ու տելեգրամի անալիքները դիտումներ ու լայքեր են հավաքում, ուրբաթ հեչմիացնում հոգևորականների ու ոստիկանների բախման կադրերից։ Հեչմիացնում ոստիկանների և քահանաների միջև քաշքշուկ է սկսվել։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության դիմակավորված հատուկ նշանակության ջոկատայինները մտել են Էջմիածնի տարածք։ Բախում հոգևորականների և իրավապահների միջև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները մտել են Էջմիածին, ամենայն հայոց կաթողիկոսի նստավայր։ Վայրկյանների տարբերությամբ թշնամի պետության լրահոսը թարմանում էր նոր կադրերով ու նոր վերնագրերով։ Հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աջապահյանը կալանավորվել է երկրում իշխանությունը տապալելու կոչ անելու համար։ Քննչական կոմիտեն որոշում է կայացրել Միքայել Աջապահյանին կալանավորել իշխանությունը զավթելու և սահմանադրական կարգը տապալելու հրապարակային կոչ անելու մեղադրանքով։ Ադրբեջանի նախագահի հրամանն է կատարել Հայաստանի ադրբեջանամետ վարչապետը, ասում են երևանցիները։ Նիկոլ Փաշինյանին եկեղեցու դեմ սկսած արշավի համար ինչ է խոստացել Ալիևը։ Խոստումներ երևի կան, որ տենց նպատակասլաց հայազրկում են ամեն ինչը։ Մինչև հիմա ոնց որ խելքս գլուխս չի եկել, քանի որ այդ ահավոր էր։ Երևի բոլորին շատ ձեռնտու է, որ մենք չունենանք պետություն։ Մենք սենց խառնվենք Բաբիլոնային այսպես խառնաշփոթուց։ Այդ անելու բան չէ, որ անում է, հայտարարությունն է։ Չեմ կարող ասեմ, բայց որ հրաման է կատարում, փաստ է։ Եկեղեցու շուրջ տեղի ունեցող սարսափելի իրադարձություններն անհանգստացրել են ոչ միայն Հայաստանի քաղաքացիներին, այլև հեղինակավոր պարբերականներին։ Միջազգային առաջատար օրաթերթեր, լրատվականներ, Washington Post-ը, Associated Press-ը, Reuters-ը նույնպես անդրադարձել են ուժայինների ու հոգևորականների միջև տեղի ունեցած հրմշտոցին։ Ֆրանսիական հայտնի պարբերականը ծավալուն հոդված է հրապարակել Կովկասյան ժողովրդավարությունը վտանգի տակ է վերնագրով։ Հոդվածում հեղինակը անդրադարձել է արքեպիսկոպոսներ Միքայել Աջապահյանի և Բագրատ Գալստանյանի ձերբակալություններին, կոչ արել զգուշանալ բոլոր նրանցից, որոնք հարձակվում են հայ առաքելական եկեղեցու վրա։ Այս անսասան ինստիտուտը ծառայում է որպես երկրորդ իշխանություն այս անկայուն ժողովրդավարության մեջ։ Նիկոլ Փաշինյանը, որի իշխանությունը թուլացել է 2023 թվականին Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին հանձնելուց հետո, հինգշաբթի հատել է կարմիր գիծը ձերբակալելով արքեպիսկոպոս Բագրատ Գալստանյանին։ Երևանը մեղադրում է հոգևորականին ահաբեկչական գործողություններ պլանավորելու համար։ Ուրբաթ առավոտյան ոստիկանները մտան վեհարան։ Արքեպիսկոպոս Միքայել Աջապահյանը ձերբակալվեց, որը տեղի ունեցավ հոգևորականների և իրավապահ մարմինների բախումներից հետո։ Ինստիտուցիոնալ ճգնաժամի մեջ խրված Երևանը խոսում է քրեա օլիգարխիկ հոգևորական դավադրության մասին, որը պետք է ենթարկվի պատասխանատվության։ Սա տեղի է ունենում Փաշինյանի և հայ առաքելական եկեղեցու միջև շաբաթներ շարունակ լարվածությանը զուգահեռ, երբ եկեղեցին քննադատում է Փաշինյանին Թուրքիայի և Ադրբեջանի հետ դիվանագիտական մերձեցման համար։ Հայ առաքելական եկեղեցու դեմ արշավը և հոգևոր հայրերի ձերբակալություններն անտարբեր չեն թողնում Սփյուռքին։ Բրյուսելում բնակվող հայերը բողոքի ակցիա են կազմակերպել Բելգիայում Հայաստանի դեսպանատան առջև և ծաղկեպսակներ խոնարհել։ Հայաստանում մահացել են խոսքի ազատությունն ու արդարադատությունը գրություններով։ Բելգիայի հայ համայնքը Հայաստանի իշխանությունների հակաեկեղեցական արշավը քննադատող հայտարարություն է տարածել։ Այդպիսի հայտարարություն տարածել են նաև Մեծ Բրիտանիայի, Բուլղարիայի հայ համայնքները։ Անշուշտ պոպուլիստական ելույթներում կասեն, թե իրենք դեմ չեն հայ եկեղեցուն և կրոնին, այլ միայն որոշ եկեղեցականների, սակայն հայ ժողովուրդն այդքան միամիտ չէ, որ չհասկանա, իրենց իրական թիրախը հենց եկեղեցին է իր հավատացյալներով։ Վերջին օրերին այս շարունակական սանձարձակ հարձակումները ուղղված են ոչ միայն վեհափառ հայրապետի կամ որևէ հոգևորականի դեմ, այլ ըստ էության բացահայտ պատերազմ են մեր ազգային ինքնությանը, միասնականությանը և սրբություններին և անթաքույց ուղիղ հարված են մեր պետականության հիմքերին։
Վարչապետը իր ասածներն Եկեղեցու դեմ իշխանությունների արշավի մասին խոսել է Ռուսաստանի Հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը։ Գործարարը ՌԻԱ Նովոստիին ասել է, որ Հայաստանում եկեղեցին միակ հեղինակավոր ինստիտուտն է, որը կարող է միավորել ժողովրդին, ինչն էլ գուցե դուր չի գալիս Փաշինյանի թիմին։ Ինչու եկեղեցին, որովհետև կաթողիկոսը եկեղեցին այսօր միակ հեղինակավոր ինստիտուտն է, որ մնացել է, որը կարող է միավորել։ Հայ հոգևորականների ձերբակալությունները, եկեղեցու վրա հարձակումները միջազգային մամուլում ամենակարդացվողների շարքում են վերջին օրերին։ Հեղինակավոր պարբերականների էջերում գրեթե նույն բովանդակությամբ վերնագրեր են պտտվում։ Հայաստանի իշխանությունները ձերբակալել են բարձրաստիճան հոգևորականների, իշխանությունը զավթելու և սահմանադրական կարգը բռնի տապալելու մեղադրանքով կամ կառավարության դեմ դավադրություն կազմակերպելու համար։ Հաղթանակ։ Աննա Գյուլնազարյան, Առաքել Օհանյան, Հարություն Մաթևոսյան և Անի Ղանդիլյան, Հայլուրի համար։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։